«1990-ականներին հացը կտրոնով էին ստանում, գնելու համար էլ շատ քաղաքացիներ գումար չունեին։ Այդ տարիներին Արմենուհի Առաքելյանն աշխատում էր մթերային խանութում ու հաճախ հացն ապարիկով էր վաճառում գնորդներին, որի հետևանքով դրամարկղում պարտք է կուտակել ու մինչև հիմա չի մարել։ Ավելին, դատական գործընթացն արդեն ձգվում է մոտ 20 տարի։ Քեզ ասեցի, որ ինչ բաժան։ Հացը ես էլ էի պարտքով վերցնում։ 450,000 դրամից 30,000 դրամն է մարվել։ Տարիլա, փողերը կերելան։ 100 դրամով մի լուծկին չեն ծախում։ 2 լուծում ունենք։ Ու ամեն անգամ 0-ից գործը սկսել եք քննվել ու այսպես։ Ես Արմենուհի Առաքելյանն եմ, ուզում եմ տունս կալանքից հանել, Դիլիջանում։ 91 թվի ցուրտ ու մութ տարիներին աշխատում էի հացի գործարանին կից խանութում որպես վաճառողուհի։ Աշխատատեղերը, որ փակվեցին, գործարանները բանը, մարդիկ մնացին անաշխատունակ։ Որպեսզի սովի չմատնվեն, թույլ տվին, որ պարտքով վճարեն հացը, որ գումարը տան, բայց աշխատատեղ չկար, հնարավորություն չունեին վճարելու, պարտք մնացին։ Երևի 150,000-ի պարտք մնացին։ Ուրեմն ես քանի որ հիմնարկից աշխատավարձ չէի ստանում, ինձ վճար էին գրում վարձը 200 դրամ, հացը ես էլ էի պարտքով վերցնում։ Հացի գործարանին կից խանութում Արմենուհի Առաքելյանն աշխատում է մինչև գործարանի փակվելը 2000 թվականը։ Վաճառված հացի դիմաց պարտքը սակայն տիկին Արմենուհուն չի հաջողվում հավաքել։ Հացի գործարանի տնօրինությունը տեղյակ է եղել, որ տիկին Արմենուհին պարտքով է հացը տալիս։ Տնօրինությունը գիտեր, հլա ինքն էլ էր օգտվում այդ պարտկացուցակից, գումարը տանում էր, օդում կորչում էր, հետո ինձ դատի տվին ֆինանսների նախարարությունը, զարմանալին այն է, որ ֆինանսների նախարարության հետ ես ինչ կապ ունեմ, տնօրենը առուծախ արել, իմ վրա պարտքը գումարե։ Որքան պարտքի մասին է խոսքը։ 425,000, ես իմ ինչքան։ Արմենուհի Առաքելյանը դատարան ներկայանալուց անուցում է ստանում, պարտքը բռնագանձելու դատական գործի շրջանակներում։ Մեր թանկարժան դատավոր Խաչիկյանը իրա խելքով ասմա թազա գումարը մուծի, տնօրենից դատի տու։ Ինձ փողը որտեմ, որ կրկնակի ուրիշի կերածի տեղը վճարեմ։ Հաջորդ անգամ դատավորը փոխվեց։ Ուրեմն էլի ներկայացա։ Այն դատավորը զարմացավ։ Ասմա այսքան ժամանակ ինչու չէիք բողոքում, կամպյուտեր կա, այս կա, ին կա, ես մեծ կնիկ եմ, կամպյուտերից շատ եմ հասկանում, ում բողոքեմ, ում չբողոքեմ, թենց էլ հիմա էլի են, դատավորը փոխվելա, նորից պետքա ներկայանամ։ Այսինքն դատական գործընթացը մինչև հիմա շարունակվում է։ Փակվում է, բացվում է, շատ գիտեմ այդ ինչու։ 2000 թվականին Արմենուհի Առաքելյանի խանութ են այցելում հարկադիր կատարողները, պարտքի դիմաց գույքի բռնագանձման որոշումով։ Համապատասխան գույք չունենալու պատճառով հարկադիր ծառայողներն այլ իրեր են բռնագանձում։ Ունեինք
բժշկական սպիտակ խալաթներ, ամուսինս դերձակ էր աշխատում, կոոպերատիվների ժամանակ խալաթներ էր կարել, խալաթները մնում էր, դեռ չէինք հասցրել վաճառել, եկան գույքագրումից, խոսացինք 2000 դրամով, մեկ էլ ասին հարցում կանենք, կճշտենք կգանք, ճշտեցին, եկան 1500 դրամով տարան, 300 հատ խալատ 1500 դրամ, Այսինքն ամբողջ պարտքի չափով։ մի բան էլ ավել, հա, Այսինքն փաստացի դուք ձեր պարտքը մարել եք։ մարել եմ, բայց այդ պարտքը իրանք յուրացրել են բան, խալաթները, պարտքը չեն մուծե, մնացել է իմ վրա, ամեն դատից հետո ես գնում եմ տնօրենի մոտ այդ Սագարյան Էդիկի, Էդո ես ու գործը ինչպես պետք է լինի, թե ես այնպես կանեմ, որ էլ ձեր վրա բան չգա, ծանոթագիր, նամակ, հանգստացնում էր, գնում էր, մի խոսքով ամեն դատի ժամանակ գնում է, ասում բա ոնց է լավ, ձեն չլնի, մի բան կանեմ, 2000 թվից, ես 21 տարի է, դատական գործը, որ տատին տանում բերում են, մի ուզում եմ, պարզաբանվի, խալաթները ինչպես անհայտացավ, գումարը չմուծվեց, տունն էլ գրավի են դրել, տունը, որ այդ գրավից հանեն, ես ինչ կապ ունեմ Թամրազյան Նավիկի ամուսնուս անումով տան բնակարանի հետ, ամուսինս 2011 թվին մահացավ, մեկ էլ Դե դուք ժառանգություն եք ստացել այդ դեպքում։ Չեմ ստացել, չեմ հասցրել ստանամ։ Ինչու՞։ Դե շուտ եկան կրճաղաքը բողոք գրեցին, չհասցրի անվանափոխել։ Մենք գնացինք դատախազություն, դատախազը զանգեց այդ ԴՀԿ-ի Տաուշի մարզի պետին, նա գործերը հանեց, մեկ էլ ցույց տվեց, որ 100 դրամով 30,000 դրամ մուծված է, 100 դրամը մի կոճակը չարժե։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, որ տեղի ունեցել աճուրդներ, աճուրդները չեն կայացել, եւ դրա հետևանքով գինը, մի ապրանքի գինը ամեն անգամ իջել է, հասել է նվազագույնի եւ ընդհանուր առմամբ այս 450,000 դրամից 30,000 դրամն է մարվել։ Ճիշտ եմ ձեզ հասկանում։ 100 դրամով, 100 դրամով մի լուցկին չեն ծախում։ Հասկացա։ Ուսումնասիրել եմ ձեր դատական գործերը եւ փաստաթղթերը ու մի քանի հարցեր կան, որ կցանկանայի ձեզ տալ համել քննարկել հասկանալ իրողությունը։ Տեսեք, այստեղ կարգա են դատական ակտերի հարկադիր կատարում ապահովող ծառայության փաստաթղթեր, որով ձեր գույքը արգելանքի տակ է դրվել։ Ես ճիշտ եմ հասկանում, որ դրանք սպիտակ խալաթներ են 300 հատ։ Ճիշտ է։ Հիմա մենք, որպեսզի այս հարցին փորձենք որևէ իրավական լուծում գտնել, փորձել ենք ուսումնասիրել դեռևս 2001-2 թվականներին գործող օրենքները, որովհետև ձեր պարագայում ձեր խնդիրը եւ դատական ակտերը վերաբերում են 2000 թվականին։ Հետևաբար պետք է հասկանանք այդ ժամանակ ինչ օրենքներ են գործել, եք կարծես հետ գնանք հետ եւ հասկանանք այնտեղ լուծում կա թե չկա։ Հիմա տեսեք, ես իմ ձեռքի տակ ունեմ երկու փաստաթուղթ,
մեկը ուրեմն պարտապանի գույքի վրա արգելանք դնելու մասին որոշումն է, որով դուք իրավացորեն նշեցիք, որ սպիտակ խալաթներ են 300 հատ, մեկի գինն էլ 1500 դրամ, այսինքն սա արգելանքի տակ է դրվել եւ հաջորդ որոշումը աճուրդ հայտարարելու մասին է եղել եւ եւս մի որոշում կա, որով աճուրդը չի կայացել։ Իբրև թե գնորդ չի հայտնաբերվել։ Հիմա տեսեք, օրենսդրությունը այն ժամանակվա օրենսդրությունը ասում էր, որ եթե առաջին աճուրդը չի կայանում, նշանակվում է երկրորդ աճուրդ, եւ եթե երկրորդն է չի կայանում, ապա ըստ հարկադիր կատարում ապահով ծառայության մասին օրենքի ուրեմն երկրորդ աճուրդը չկայանալու դեպքում այդ ապրանքը առաջարկվում է պահանջատիրոջը։ Պատկերացրիք։ Տեսեք, եթե երկու աճուրդ կայացել է եւ ոչ մի գնորդ չի մասնակցել, այսինքն աճուրդը փաստացի չի կայացել, այդ ապրանքը ինչը որ կա, պետք է առաջարկվի պահանջատիրոջը։ Հիմա դուք ունեք տվել, դա առաջարկվել է թե ոչ։ Չէ, ոչ։ Այս դեպքում պահանջատերը ով է եղել։ Ես եմ ելում։ Չէ։ Այն մարդը, ով ձեզնից պահանջում է ձեր պարտքը կամ այն կառույցը։ Ըստ Տիկին Արմենուհու այն խանութը, որտեղ աշխատել է, դա ամենայն հավանականությամբ պետական, այսպես ասած, հա, խանութ է եղել։ Ну, իհարկե հիմա պետական խանութները ստեցան չկան, բայց իր պարտավորությունները փոխանցվել են համապատասխան լիազոր մարմնին, ու տվյալ պարագայում ֆինանսների նախարարությանը։ Հիմա դա նույնպես հարկավոր է ճշտել եւ հասկանալ, արդյոք երկու աճուրդների, երբ որ դրանք չեն կայացել, դրանց հետևանքով պահանջատիրոջը առաջարկվել է այս ապրանքը թե չէ։ Եվ այստեղ երկրորդ հարցը կա, եթե դա չի առաջարկվել, ապա ինչպես է տեղի ունեցել դրա, ոնց որ դուք եք ասում, դրա իրացումը 30,000 դրամի չափով։ Այս հարցերը հարկավոր է ԴԱԿ ծառայությունը ապահովող մարմնից ճշտել։ Ես կարծում եմ, որ եթե հնարավորություն ունենա նաև դուք էլ ճշտելու այդ հարցը իրենից, հարկադիր կատարողը ում վարույթում գտնվում է այս գործը, պիտի ունենա բավարար փաստաթղթեր ցույց տալու համար, որ ինչ գործողություններ ինքը իրականացրել եւ Տիկին Արմենուհուն տա դրանց պատճենները։ Տիկին Արմենուհու հարևաններն ականատես են եղել ամբողջ գործընթացին։ Զարմանում են, թե ինչպես ստացվեց, որ նրա նման բարեխիղճ աշխատողը պարտապան դարձավ։ Որ օրենքը տարելա, փողերը կերելա, նա ինչ մեղավոր է։ Դուք կարծում եք, որ մեղավոր չի։ Չէ։ Ով որ ինքը այդ փողերը վերցրելա, կերելա, թողն այդ պատասխանը տա։ Քեզ ասեցի, որ ինչ բաժանում։ Հա, Տալոնները բա թող այս սոված մնայի։ Հա։ Բա, Իսկական չես ինչ հարց է։ աղջի, այն պարտքերի տեղը Ինչ պարկ։ խալաթում նիսեքը։ Ինչ խալաթ, քեզ խալաթը, ագլխիտ կրած։ Այս հացի խանութի պարտքերը։ Նավիկը պարտմո չէ, Հա։ խալաթնի երկար է, հա, որ ծախենք, հա, են էլ որ դատի տվի, հա, հանձնեցի պարտքի տեղը։ հա։ Հա ուզարում է։ Բայց դոկումենտ չունես քեզ հանձնից։ Ունե։ Հարցին չուննա։ Դատարանում է հարցը։ Հարցը նրան Դա տանում տարածքը կողի ասի, դոկումենտը ես։ Բա տանում եմ, տանում եմ։ Բա էլ ինչ կա։ Ինչ դուլի, ասում է այդ սուտա, փոշիացել է։ Ինչն է փոշան, դոկումենտ ծառից չի։ Իմ ձեռին մնում է, բայց իրանցը փոշիացել է։ Բա թող փոշիացրի ինչ Երել կանում։ մարս է։ Հարկադիր կատարման ծառայությունը կատարողական վարույթ է հարուցել պարտապան Արմենուհի Առաքելյանի նկատմամբ նրանից 450,000 դրամ բռնագանձելու համար։ Նաև համապատասխան միջոցներ է իրականացրել հայտնաբերելու եւ իրացնելու պարտապանին պատկանող գույքը։ Ըստ վարույթում արկա տեղեկությունների հայտնաբերվել է պարտապանի կամ ամենայն մեծ հավանականությամբ ներկայացվել է պարտապանի կողմից խալաթներ, բժշկական խալաթներ, որոնք որ ըստ էլի վարույթում արկա տվյալների գնահատվել են 1500 դրամ յուրաքանչյուրը եւ ներկայացվել է աճուրդի։
եւ ամեն դեպքում ըստ էլի վարույթում արկա տվյալների հաջորդում հերթական այսինքն հաջորդը չի կայացել, որովհետեւ դա այդ գույքը որևէ հետաքրքրություն չի ունեցել, այսինքն որևէ անձ չի ցանկացել դա գնել եւ որոշվել է, որ հերթական հաջորդ կրկնաջուրդը իրականացնելու համար գինը նվազեցվում է մինչև 1350 դրամ։ Դրանից հետո որևէ տեղեկություն վարույթում այդ հետագա ընթացքի վերաբերյալ արկա չէ, այսինքն ըստ էության ամենայն մեծ հավանականությամբ մենք ստիպված ենք ենթադրություն անել այս առումով, որովհետև որևէ հետագա գործողություն այդ խալաթների հետ չի կատարվել, որովհետև ըստ ոնց որ ասած կարգի, եթե խալաթները իրացվեին, այսինքն դրանց դիմաց ստացված գումարը պետք է ուղղվեր պարտավորության կատարմանը, սակայն դրա վերաբերյալ որևէ փաստ կամ տեղեկություն առկա չի։ Այսինքն ըստ էության պարտավորությունը պարտապանի մոտ շարունակում է մնալ առ այսօր եւ երկրորդ վարույթով, որը որ դուք հիշատակեցիք, արդեն ֆինանսների նախարարությունը դիմել է դատարան, որպեսզի պարտապանին պատկանող բաժնային գույքը իրացվի, դրա վրա դատարանը թույլատրի բռնագանձում իրականացնել եւ դա իրացվի եւ պարտավորությունը կատարվի, այսինքն պարտավորությունը այնքանով որքանով որ ի սկզբանե եղել է, շարունակում է այդքանով մնալ, որպեսզի գույքը պարտապանի մոտից վերցվի, պետք է առգրավման արձանագրություն կազմվի, այսինքն հարկադիր կատարողը պետք է Արմենու մոտից դա առգրավեր եւ իրեն տար արձանագրություն, որով որ հավաստվել, որ այդ գույքը իր մոտից վերցվել է, բայց ասեմ նաև, որ սովորաբար դա այդպես չի արվում, այսինքն գույքը ներկայացվում է աճուրդի, երբ որ կա արդեն ձեռք բերված ձեռքբերող, որովհետև հարկադիր կատարման ծառայությունը առավել եւս 2000-ականներին այդ ժամանակահատվածում, իսկ իրադարձությունները տեղի ունեցել հենց այդ ժամանակ, որ այսինքն եթե ամբողջ գույքը, որը որ ներկայացվում է աճուրդի ինքը վերցներ, փաստացի պահելու տեղ չէր ունենալու, էլի, հետեւաբար ըստ այդ ժամանակ գործող կարգի դրվել է աճուրդի եւ իրացման պայմաններում նոր կարգրավեր եւ կփոխանցվեր գնորդին, իսկ գնորդը իր հերթին պետք է այդ գումարը, այսինքն գումարը, որը որ պիտի վճարեր այդ ապրանքի դիմաց, մուտք աներ հարկադիր կատարումն ապահովող ծառայության դեպոզիտ հաշվին եւ այդ գումարը ուղղվեր պարտավորությունների կատարմանը։ Այս ընթացակարգը բացակայում է, այսինքն ոչ իրացում կա, ոչ առգրավում կա, առավել եւս ոչ էլ պարտավորությունների դրամական միջոցներ, որոնք կարող էին ուղղվել պարտավորության կատարմանը։ Տիկին Արմենուհին նաև ինչ-որ տեղեկություն ունի, որ բազմաթիվ կրկնաճորտների արդյունքում ամեն դեպքում խալաթները վաճառվել են շատ ցածր գնով, 100-ական դրամով եւ հետո արդեն ամբողջ գումարը 30,000 դրամ է կազմել, որը մարել է պարտավորության մի մասը։ Տեսեք, տեսականորեն նման բան հնարավոր է, ինչու, որովհետև այն ժամանակ գործող կարգով մինչև անվերջություն գինը իջնում էր, այսինքն ցանկացած աճուրդից չկայանալու դեպքում, երբ որ որևէ մեկը չէր դիմում այդ տվյալ գույքը ձեռք բերելու, -10, այսինքն 10%-ով իջնում է գինը եւ դա անսահմանափակ կարող է իջնել։ Եվ մենք այդ կայքում բազմաթիվ նմանատիպ գույքեր ունենք, որը որ տեսականորեն հնարավոր է, բայց այս գործի շրջանակներում նմանատիպ բան չկա, տեղի չի ունեցել։ Ավելին ասեմ ձեզ, ըստ մեր էլեկտրոնային վարույթում առկա տեղեկությունների, դեռևս 2011 թվականին երկու դրամական մարումներ կան, որոնք արվել են Արմենուհի Առաքելյանի կողմից 30,000 եւ 5,000 դրամի չափով, այսինքն սա ինչ է նշանակում, սա նշանակում է, որ պարտապանը երկու անգամ գումար է վճարել հարկադիր կատարման դեպոզիտ հաշվին, որը որ ծառայության կողմից ուղղվել է նրա այս տվյալ պարտավորության կատարմանը։ Իր նկարագրած իրավիճակի պայմաններում ընդհակառակը պետք է լիներ, այսինքն գնորդը պետք է վճարեր ծառայություն եւ այդ գումարը պետք է ուղղվեր պարտավորության կատարման, այսինքն Արմենուհի Առաքելյանը որևէ դրամական միջոց չպետք է վճարեր, որովհետեւ ըստ իր ներկայացնելու ապրանքը իրենն էր եւ իրացվում էր, որ իր պարտավորությունների բանը կատարվեր։ Ինչ վերաբերում է երկրորդ վարույթին, դա արդեն
հետևյալի մասին է, հաշվի առնելով, որ պարտավորությունը այդպես կախված է մնացել եւ չի կատարվել, եւ Արմենուհի Առաքելյանը ունի բաժնային գույք, այս պահին Հայաստանի Հանրապետությունը էլի իդեմս ֆինանսների նախարարության դիմել է դատարան, որպեսզի բաժնային գույքի վրա թույլտվություն տրվի բռնագանձում իրականացնելու, որպեսզի պարտավորությունը կատարվի։ Եվ երբ մենք տեսնում ենք պարտավորության գումարի չափը, դա իդենտիկ է այն սկզբնական պարտավորությունների չափին մինուս այդ 30,000 դրամը, որը որ արդեն ասեցի, որ ուղղակի իր կողմից վճարում է կայացվել, ըստ այս երկրորդ կատարողական թերթի գումարը կազմում է 436,685 դրամ։ Այսինքն ըստ էության պարտավորությունը շոշափելի էական չի նվազել։ Քաղաքացին 20 տարի չպետք է սպասեր եւ չպետք է սպասեր այն ժամանակահատվածին, երբ որ արդեն խոսք կլիներ իր բաժնային գույքի վրա բռնագանձում տարածելու, որպեսզի հետամուտ լիներ կամ պարզելու այն հանգամանքները, որոնք ըստ իրեն ինչ որ գույք կորսվելու process-ին են, էլի ինքը կարող էր պարտավորությունը մարված համարել միայն, եթե կամ կանխիկ գումարով վճարել է պարտավորությունը եւ ստացել է անդորագիր, կամ համապատասխան ունի տեղեկություն, որ այդ գույքը օտարվել է եւ այդ գույք բավարար է եղել այդ ձեռք բերված գումարը, որպեսզի պարտավորությունը մարվի։ Իսկ այս գործով մենք ոչ նա ունենք, ոչ էլ մյուսը։ Միակ փաստաթղթերը, որոնք որ էլեկտրոնային պահպանվել էին մեզ մոտ, այդ վճարումներն էին, այլ բան որևէ ձևով չկա։ Եթե քաղաքացին իրոք ունենա նաև այլ փաստաթղթեր եւ կարողանա մեզ ներկայացնել, մենք բաց ենք եւ պատրաստական ենք հնարավորինս, ասենք, մեր կողմից ձեռնարկել բոլոր գործողությունները, որպեսզի իրականությունը վերականգնվի եւ չստացվի այնպես, որ իրոք ինչ որ նույնիսկ մի չնչին չափով գումար վճարվել է կամ գույք է օտարվել, բայց չի ուղղվել պարտավորության կատարմանը։ Ամսի 23-ին հաջորդ տարվա տեղի ունենալու դատական նիստ, որտեղ դատավորը փոխվել է, այսինքն նոր դատավորի ուսումնասիրության շրջանակներում այս գործը լինելու, դա նշանակում է, որ համաձայն քաղաքացիական դատավարության օրենսգրքի դատական քննությունը սկսվելու է սկզբից։ Սա նշանակում է, որ դեռևս 2002 թվականին այդ ծագած հարցը դեռ չի լուծվել եւ եթե այս քայլերով գնանք, ապա բավականին երկար ժամանակ շարունակվելու, այո։ Կարծեմ 3 դատավոր արդեն փոխվել է, չէ՞։ Ու ամեն անգամ 0-ից գործը սկսել է քննվել ու այսպես հիմա էլ նորից նույն փուլում ենք դատապարտում։ Քանի որ գործը քաղաքացիական դատավարությունը ըստ էության ենթադրում է, որ եթե դատավոր փոխվում է, պետք է գործը քննվի, հետեւաբար սրանից խուսափել չեն կարող։ Բայց ես կարծում եմ, որ այստեղ մենք երկու լուծում ունենք։ Մեկը, որը որ նախկինում արդեն նշել եմ, դա ԴԱԿ-ից համապատասխան պարզաբաններ ստանալն է, հասկանանք այդ ինչպես է պատահել, որ 450,000 դրամ արժեք ունեցող խալաթները ինչ որ կերպ իրացվել են 30,000 դրամով։ Առաջինը դա է հարկավոր հասկանալ, եւ իհարկե հասկանալուց բացի ունենալ նաեւ ԴԱԿ-ի որոշումները, որովհետեւ իրացնելու հետ կապված, պարտքը մարելու հետ կապված այդ բոլորը պետք է փաստաթղթավորված լինեն։ Իսկ սա դատական ընթացքի ժամանակ չի քննվում, այսինքն ԴԱԿ-ից ներկայացուցիչներ չէ, պիտի գան իմ պատկերացման ասենք։ Այս հայցի շրջանակներում ոչ, քանի որ այստեղ պահանջ է ներկայացվել բաժնեմասը առանձնացնելու եւ դրա հիմքում պարտքն է։ Այլ բան, որ դուք երբ որ կունենաք պարզաբանումները ԴԱԿ-ի, դա եթե դա իհարկե իօգուտ ձեզ կլինի, դա կարող եք ներկայացնել դատարանին եւ ցույց տալ, որ օրինակ ԴԱԿ-ն ավելի մեծ գնով պետք է ուրեմն իրացներ եւ դրա հնարավորությունները սակայն չի արել։ Կամ եթե պարզվի օրինակ, որ ԴԱԿ-ն խախտել է ձեր իրավունքները, այսինքն այնտեղ տեղի ունեցել օրենքի խախտումով որևէ գործողություն, ապա փաստացի դուրս կգա, որ ԴԱԿ-ն ձեզ վնաս է հասցրել եւ այստեղ արդեն ֆիքսված ունենք, որ այդ վնասը շուրջ 450,000 դրամ է։ Պետք է հասկանալ, արդյոք կարող ենք մենք ԴԱԿ-ի վերաբերյալ դատական գործ սկսել, պահանջելով այդ ոչ պատշաճ վարչարության արդյունքում պատճառած վնասի հատուցում։ Քաղաքացին հանդիսանում է կատարական վարույթի ընթացքում պարտապան, վերջինս իրավունք ունի ինչպես ԴԱԿ ծառայությունը ապահովող պետի անունով կամ տարածքային բաժանմունքի պետի անունով գրել գրություն եւ խնդրել, որպեսզի իրեն տրամադրեն կատարական վարույթի բոլոր նյութերը։ Եվ ԴԱԿ ծառայությունը պարտավոր է ձեզ տրամադրել բոլոր նյութերը, սկսած 2000
2002-2001 թվականից մինչև երբ որ ավարտել է կատարողական վարույթը։ Սկզբից դատավոր Խաչիկյանը առաջի դատի ժամանակ ասավետ խալաթների կրկնօրինակը տարեք ֆինանսների նախարարության ներկայացրեք, որ խալաթները հանձնել են։ Մենք բերինք ընտի հերթագրեցին, դե մեզ չթողին գնանք նախարարի մոտ։ Դուք փաստաթղթերը փոխանցեցիք։ Հա, այս կրկնօրինակները փոխանցեցինք։ Իրանց մոտ չեն նշել, որ այդ տիկինը պատճենները ուղարկելա, բերելա։ Ես ինչ մեղք ունեմ։ Դուք փորձել եք ֆինանսների նախարարության հետ գնալ հաշտության։ Տենց տարբերակ քննարկվել է։ Եթե չեն առաջարկել, դուք իրավունք ունեք, երբ որ գնաք նիստի, դատավորին ասեք, որ քանի որ 2002 թվականից մինչև 2021 թվականը շուրջ 20 տարի, հա, ընթանում է այս դատական գործընթացը, հարկավոր է կնքել հաշտություն, այսինքն դուք դեմ չեք, դուք կողմ եք, կողմերի միջև հաշտության համաձայնություն կնքելուն։ Հաշտության իմաստը կլինի նա, որ դուք այո, փաստացի կընդունեք, որ դուք այդ գումարը պարտքեք։ Դրանք կբաժանվի ամիսների վրա եւ քիչ ավելի փոքր չափաբաժիններով կվճարեք, բայց արդյունքում այս դատական process-ը, որը ընթանում է ավելի քան 19 տարի, 20 տարի, ինքը ի վերջո կավարտվի։ Եվ գույքն էլ արգելանքից դուրս կգա։ Այո, ճիշտ է։ Կարողանաք տիրապետել ձեր գույքին։ Գույքը արգելանքից դուրս կգա, համաձայն եմ։ Իմ տված խալաթները մարսել են, հիմել ես մաս կրկնակի պետքա վճարել։ Այդ խալաթների մասը դրա համար հարկավոր է դահակից տեղեկանալ, ես ձեզ այդ մասով ասացի։ Եթե փաստաթղթերը կուսումնասիրենք, կհասկանանք, որ դահական սխալ է գործել, ապա դուք իրավունք ունեք սկզբում ճանաչել դահակայի գործողությունները որպես ոչ իրավաչափ եւ դրա հետևանքով ձեզ պատճառած վնասը պահանջեք, որպեսզի դա հատուցվի։ Սա մի process է, որը կապ չունի անուղղակիորեն կապ չունի սրա հետ։ Այս երկրորդ պարագայում դատական գործընթացը, քանի որ ընթանում է եւ դեռ չի ավարտվել եւ կոպիտ ասած ծայրն էլ չենք տեսնում, հարկավոր է որևէ լուծում գտնել։ Եվ ես առաջարկում եմ, որ լուծումներից մեկը կարող է լինել այդ հաշտության համաձայնության կնքումը։ Տիկին Արմենովի, այն դեպքում, եթե պարզվի, որ սա ձեր միակ գույքն է, միակ բնակարանն է, եւ իր արժեքը, շուկայական արժեքը չի գերազանցում 4.900.000 դրամը, ապա դահակը մարմինը չի կարող այն ձեզանից բռնագանձել։ Երբ որ արդեն կլինի դատական որոշում։ Երբ որ ինչ որ մի օր, այո, կլինի դատական որոշում, փաստացի արդյունքի դահակն չի հասնելու։ Սա նշանակում է, որ այս գործընթացը էլի դեռ երկարելու է, մինչև որ դահական այլ գույք հայտնաբերի, եթե իհարկե դուք ունեք այլ գույք։ Եթե չունեք, ապա այս փուլում կատարողական վարույթը կրկին կարճվելու է։ Ես միշտ հարցում եմ անում ԴՀԿ-ի տնօրենին, բանավոր, որ ոնց կլի ձգձգում է։ Մի բան կանեմ, մի բան կանեմ։ Նա իմ գրավորը չի ընդունի։ Նրա որ բանավորը հրաժարվում է, գրավորը կստորագրի։ Արմենուհի Առաքելյանը վստահելով փաստաբանին համաձայնեց հայցվոր կողմի Հայաստանի Հանրապետության ֆինանսների նախարարության հետ քննարկել հաշտության համաձայնության հնարավորությունը։ Եթե հաշտությունը չստացվի, տիկին Արմենուհին փաստաբանի խորհրդով կդիմի հանրային պաշտպանի գրասենյակ։